Ես ձեզ խոստանում եմ մի բան, խոստանում եմ աշխատել, խոստանում եմ կանգ չառնել, խոստանում եմ հաղթել, խոստանում եմ հաղթել հանուն Ալավերդու, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն խաղաղության։ Հունիսի 7-ին գնացեք ընտրական տեղամաս, և տեր կանգնեք խաղաղությանը։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ, բոլորի ջերմ ողջույններ։ Ոգևորությունս չկարողացա զսպեմ, Ալավերդին իրոք վերակենդանանում ա ու Ալավերդին ոտքի ա կանգնում։ Մենք բոլորս սրան շատ երկար ենք սպասել։ Մենք սկսել ենք զրոյից։ Մի հատ էլ անցել ենք աղետի միջով։ Ալավերդու Սայաթ-Նովա հրապարակը, որի մասով ձեզ մի փոքր անակնկալ կբացեմ։ Ամսի 7-ի ընտրությունը խաղաղությանը տեր կանգնելու մասին է։ Այն խաղաղությունը, որ մենք ունենք 2 տարի, շուրջ 2 ամիս, եւ որը ձեռք ենք բերել ձեզ հետ միասին դժոխքի միջով անցնելով։ Շատ մեծ դժվարությունների գնով, անգին կորուստների գնով։ Որոշողը դուք եք։ Ոնց կորոշեք, այդպես էլ կլինի։ Ես ուզում եմ, որ վիրավորվեն այն մարդիկ, ում մոտենում գումար են առաջարկում։ Ես ուզում եմ իրանց ինքնասիրությունը իրանք վիրավորված համարեն։ Եվ դրա պատասխանը տան ընտրական տեղամասում։ Ես հավատում եմ, որ դա այդպես է։ Խոստանում եմ աշխատել, խոստանում եմ կանգ չառնել, խոստանում եմ հաղթել, խոստանում եմ հաղթել հանուն Ալավերդու, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն խաղաղության։ Հունիսի 7-ին գնացեք ընտրական տեղամաս, և տեր կանգնեք խաղաղությանը։ Ընտրություններ 2026, քվեաթերթիկ 16, շնորհակալ եմ։